Առավոտ ժամի զանգերը կզարգես, հորս պատմածով կսեմ, ողջեն կապած տատիկիս պաղնիկ տարել է, իրիկվա զանգին, ժամի զանգերին կնացել են տեմ բերելու։ Բերու ողջով բաղնիկ գնալուց զատ Գյումրեցին աշխարհին նաև հայտնի է միայն իրեն հատուկ արհեստների տիրապետմամբ։ Մուշուրվա կամ կլկլան, մի խոսքով հենց այս բաժակն էր, որ ընդհանրապես վերջերս հայտնվեց բոլորի ուշադրության կենտրոնում։ Քաղաքի այս հատվածում նման մեծ բաժակի տեղադրումը ոմանք քննադատեցին, ոմանք ողջունեցին։ Սա նաև ստացավ արաբական բաղնիկի բաժակ որակավորումը։ Սուտ է, բաղնիկի համար յետակ կկոչվի, յետակ գուցե թուրքերեն բառ է, ես չեմ կռնասե։ Մուշուրբա թուրքերեն բառ է կամ արաբերեն է, ինչ է, բայց բաղնիկի համար, ես սրանով չեն լողացե բաղնիկի համար, բաղնիկի համար յետակ է եղե, երևում է 3-4 լիտրը ջուր է առե, առանց բռնակի կան բան է ունեցել, փեշ է ունեցել, դից բռնել են, զարգել է, լծել է գլխուն, ինչ իրանցից դուց բաներ կհանեն։ Վարպետ Էդիկը մի պահ բարկացավ համացանցում ծայր առած խոսակցություններից, վստահաբար հերքեց Մուշուրբայի ու արաբական բաղնիկի կապն ու պատմեց, թե ինչպես ջարդի տարիներին պապը տատն ու պապի հորեղբայրը կնոջ հետ փախել են Էրզրումից, իրենց հետ բերելով նաև այս գործիքները։ Ասոնք տնենք է մի ադամ կաչկակը կարնին ջորիով լծած, գիշերով կփախնին։ Սկզբից կոկան ստեղ Գյումրի, Գյումրի չեր են ժամանակ, Ալեքսանդրապոլ։ Իրականում Մուշուրբա սարքում են միայն գյումրեցի ժամակոչանները, սկզբում պապը, այնուհետև Էդիկի հայրը, հետո Էդիկը։ Երեքն էլ այս հրաշք բաժակը ընդամենը 1.5 կտոր նյութից են ստանում, հենց սա է վարպետության բարձրակետը։ Հումքը դժվարությամբ է ճարվում, առույս չկա, մեկ Մուշուրբան մոտավորապես 8 ժամում է պատրաստվում։ Իսկ նախքան 8 ժամը, սոր երծված կբդի 10, սկ տապակ ժեշտ է, կալորեսկը կլանի բես թեք, կալորեսկը ու կսկսես աշխատելը։ Հումքը բացի դժվարությամբ ճարվելուց նաև թանկ արժե, մեկ Մուշուրբայի մեջ մասերը պատրաստվում են տարբեր տեսակի մետաղներից։ Թանկ արժե, 3,500 կիլոգրամը, սիկ ուրուշ չապի է, սիկ ուրուշ չապի է, սիկ պղինձը, սիկ 4,500 կիլոգրամը, սիկ ուրուշ չապի է, սիկ ուրուշ չապի է, սաղ տարբեր չապսերի է։ Վարպետը 1-2 Մուշուրբայլ կսարքի ու վերջ, հումք չկա, այն գնելու հույս եվս։ Ես 2 ադել ունիմ ու վսո վերջ չկա։ Չի եղնի, մենք է չենք շինե, կեշտանք վաստակաց հանգստի, պարկասու պետությունը 30,000 դրամ թոշակ կուտա ունձը, որը լիովին բավականացնում է մեզի։ Եվ վերջում, թե որն է Մուշուրբայի կլկլոցի ու ջուրը սառը պահելու կախարդանքի իրական մեկնաբանությունը, անկեղծ անում է Մուշուրբա սարքող միակ վարպետը, Էդիկ Ժամակոչյանը։ Կլկլոց հանողը սիկ է, սիկ ստեղ է տվնի, միջի կողմից նայ, սիկ է տնոն, հատակը, փակվավ, ինքն ենտեղ կպած է, երկու անցքով։ Կողքի թեկեցի իր մեջը օդ կա, չէ, չի թողնի ջուրը անցնի։ Մե փոքր եմ կողքի թեկեցի իր խմելու համար, ջուրը կանցնի, ընդից օդը պդի ելնի, ու ինչ կեղնի, ձենգը հանե։ Արմենու Հիմինասյան, Արտուր Մարկարյան, Ազդարար։